թող տանեն կաթողիկոսին։ Կաթողիկոսին կտանեն, ենթադրենք, բանտ, բանտը կլինի վեհարան։ Ավելի լավ կօրհնվեն բանտի ժողովուրդը։ Կարծում եք, Ուր էլ տանեն, վեհափառը մնալու է վեհափառ, ուր էլ տանեն, այդ տեղը դառնալու է վեհարան։ Թող գրոհեն։ Կարծում եք, նա կլինի Փաշինյանի այդ Չեն գրոհել, պատմության մեջ չեն գրոհել, չեն արել։ Այնքան են հարձակվել, Խորեն Մուրադբեկյան կաթողիկոսին չխեղդեցին։ Մեր եկեղեցին ավելի ծանր օրեր է ունեցել։ Աստծու կամքն է, Տիրոջ ողորմությունն է։ Աստված կտնօրինի ամեն բան։ Կարծում եք, նա կլինի այդ ամուսնացյալ քահանան։ Պողոս առաքյալը Ոչ, Փաշինյանն է։ Տիմոթեոսին ուղղված նամակի մեջ ասում է, ինչ էլ որ կլինի, Հիսուս Քրիստոսով խնդա եւ ուրախ ելեր։ Հիմա Տիրոջով դուք բոլորդ էլ, մեր ժողովուրդն էլ, մեր հավատավոր ժողովուրդն էլ, թող Տիրոջով խնդան եւ ուրախ լինեն։ Ապրեք, Աստված օրհնի ձեզ։